Բրիտանական գիտնականները ապացուցել են, որ դեղերը օգնում են միայն նրանց, ովքեր վաճառում են այդ դեղերը։ Եթերում եփող-թափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ-խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ-խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ նվերքարտ 30,000 դրամ արժողությամբ Տոնյանա Աֆրանկանիշի կողմից։ Այսօրվա խաղի մասնակիցները արդեն տաղավարում են, Կարմիր թիմը, Կապույտ թիմը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թիմեր, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Ես ավո դուք լավ եք, ես էլ ավելի լավ։ Ընտրում ներկայացրեք։ Սկսենք ձեզանից։ Կոսեն Մորետա, սովորում եմ Ագրարային համալսարանում, Պարոնամթերքի ֆակուլտետի, Պարոնամթերքի տեխնոլոգիա բաժնում։ Երկրորդ կուրս։ Դուք ապագա տեխնոլոգիա։ Ապագա տեխնոլոգիա։ Так. Ես Մելքումյան Դավիթն եմ, սովորում եմ Ագրարային համալսարանի Պարոնամթերքի տեխնոլոգիաների ֆակուլտետի սննդի անվտանգության առաջին կուրսում։ Այդքան ինֆորմացիա որից եք հիշում։ Որն է սովորում 15 րոպե ասում եմ։ Ու դեռ հենց տեքստեր կա։ Շատ բարի։ Դուք փաստորեն ապագա այն որ գալիս են, ասում են այստեղ կեղտոտ է, ամեն ինչ։ Ինչի՞ այստեղ։ Հա՞։ Ստեղ մի բան են չի, որ գալի ասում են։ Հա, հասկացա, ստեղ մի բան են չի, դուք եք գալիս ասում։ Բայց բոլոր դեպքերում մի բան են չի, թե լինում են դեպքեր, որ մի բան են։ Երևի կլինեն դեպքեր, որ մի բան են։ Հուսանք, որ Դավիթը ազնիվ է աշխատելու։ Տակ։ Էլ չկրկնվեմ, նույն համասարանից եմ, որ այդքան երկար։ Տա Տարամ, ամինչ տեղ ենք ա։ Վալուցյա Տոնականյան, կրկնվեմ, սովորում եմ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Պարոնամթերքի տեխնոլոգիական ֆակուլտետի միս մսամթերքի տեխնոլոգիա 5-րդ կուրսում։ Ավական մսի տեխնոլոգ։ Կարելի է ռեփ գրել։ Հələ մի հատ էլ, թե դա դիտեն դեր, ասեք, ես Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Պարոնամթերքի տեխնոլոգիական ֆակուլտետի միս մսամթերքի տեխնոլոգիա 5-րդ կուրս։ Յո։ Okay. Կարմիր թիմի ղեկավարով է։ Ես։ Դուք։ Կապույտ թիմի ղեկավարը։ Ես։ Դուք։ Շատ բարի։ Պարոն Արբի Ղարախանին, որը որ չի ավարտի Հայաստանի ազգային ագրարային համալսարանը, պատրաստել է այսօրվա համար շատ համեղ ուտեստ։ Գնանք եւ տեսնենք, թե ինչ ուտեստ ենք այսօր պատրաստելու։ Դուք մնացեք ձեր էկրանների առջև, Արբին այնտեղ կհայտնվի հենց հիմա։ Վիդեոն ուշադիր կնայես, մենակ ոչ մի բան չմոռանաս, չէ՞ որ դու մոռացար, ես տեղում չեմ։ Բարև բոլորին, ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր եւ տենց նրբահամ, շատ տենց կարելի է միթ հետ կոչել դիետիկ ուտեստ ունենք պատրաստելու հավի բդով կամ հավի բդիկով։ Էս իրա բուդնա եւ էս իրա կողքի մասը վերևի կտորը։ Եվ ինչ բաղադրիչներ ունենք։ Ուրեմն ունենք հավի բուդ, սխտոր, ուրց, ստեղ կարմիր բիբար, հավի 4 արգանակ, կարակ, պարմեզան պանիր, սերուցք, ձետ, սպանախ, լիմոն կամ կիտրոն եւ աղ բիբար։ Սկսում ենք հավով։ Տեղավորում եք համանի մեջ եւ համեմում ենք։ Սև բիբար, կարմիր պղպեղ։ Միացնում ենք տապակը։ Թողնում ենք մի քիչ տաքանա եւ կավելացնենք ձետ եւ կարակ ու կտապակենք մեր համեմված հավը։ Ավելացնում ենք ձետ, կարակ։ Ավելացնում ենք հավի կտորները։ Շատ լավ տապակում ենք, այնքան որ շատ լավ կորկա բռնի մեր
հավի միսը սոսը պատրաստելու ենք եւ հավը շարունակելու է եփել սոսի մեջ։ Ինքը շատ արագ հեշտ բաղադրատոմ է, ուղղակի բաղադրիչները պետք է տոնը ունենanak եւ այնս բաղադրիչները, որ միշտ գտնվում ապտում։ Թողնում եք լավ մի կողմը տապակվի, նոր շրջում ենք իրա։ Կարող ենք պատրաստել արգանակը, չոր արգանակ եւ երմանջուր։ Թողնենք մի քիչ մնա հանգստանա, մինչեւ օգտվակցի։ Այսպես կարող ենք մի քիչ փոքրացնել, այս ծողերը չենք ուզում իրանք, ավելի շատ մեզ տերևնա պետք։ Նախա պատրաստենք։ Հերիք այս։ 3 րոպեից տապակված կլինի հավը, կարող ենք տանձնել։ Այսպես տեսնում եք, վերևորեն տապակվել է։ Նորմալ է։ Այս պահին ավելացնում ենք 4 կամ թարմ հուրց, եթե ունեք։ Խառնենք, որ համերը բացվի։ Ապա համը իր բյուրը բավականին զգալի է, շատ տավ է։ Այս դեպքում ավելացնում ենք այստեղ սխտորը կտրում եք խոշոր մասերի, խոշոր կտրատելուց հետո ավելացնում եք։ Իմ տեսեք, սոս եք պատրաստում, չենք ուզում այդ սխտորի համը շատ ծանր լինի, որտեղ եփելու է դեր մեր ուտեստը այստեղ։ Լիմոնն ենք վերցնում։ Ավելացնում ենք թթված, շատ հետաքրքիր թթու համը տալու մեջ։ Տեսնի։ Ուղղում ենք մի քիչ եֆի, կավելացնենք պանիրը, հետո նոր սերուցքը։ Սերուցքը։ Եվ ավելացնում ենք արդեն մեր հավի բտերը այստեղ։ Ուղղում ավելացնում ենք սպանախը։ 8-10 րոպե եֆի, որ մեր հավի միսը լիով եֆած լինի եւ արդեն կարող ենք իրան ճաշակել։ Շատ հեշտ, շատ արագ է։ Եվ ինչ, արդեն ուտեստը պատրաստ է, եֆել է լրիվ, սոսը հաշվել է, ավել խտացել է սոսը։ Շատ լավ տեսք ունի, բավականին անխորժալի է, կարող ենք ապսեմ մոտ տեսնենք։ Եվ ստեղ ունենք սոս, պանրային արդեն սոս, որը նաև կարող ենք ավելացնել մեր ուտեստի վրա։ Եվ տեսակ, ինչքան արագ եւ հեշտ մեր ուտեստը պատրաստվավ, կարող եք լավ չափաբաժին սարքել եւ ձեր հյուրերին զարմացնել այս ուտեստով։ Բարի ախորժակ։ Այսօր մենք ունենք Facebook-յան Վիկտորինա եւ Facebook-յանի Վիկտորինայի ընթացքում խաղարկելու ենք իհարկե նվեր քարտ մեր սիրելի Sushi Zen-ի կողմից։ Sushi Zen-ը եկավ, Sushi Zen-ի ամենագլխավոր ներկայացուցիչը Samurai, այս հիանալի նվեր քարտը կդառնա ձերը, եթե դուք հաղթեք մեր Facebook-յան Վիկտորինայի ընթացքում։ Ինչ է պետք անել, մտնում եք մեր Facebook-յան էջ եւ շարունակում ենք նախադասությունը, որը սկսում է հետեւյալ կերպ։ Սիրտս, սիրտս Sushi է ուզում, օրինակ, սիրտդ սուշի է ուզում, դիմի Sushi Zen։ Ես այդպես կգրեի։ Դուք կարող եք գրել ձեր տարբերակները, մենք ընթերցենք բոլոր ձեր գրված տարբերակները, կընտրենք ամենա կրեատիվ, հետաքրքիր ծաղելի տարբերակները, նորից կդնենք մեր էջին եւ դուք նրանք կսկսեք լայքել։ Եվ այն նախադասությունը, որ կստանա ամենաշատ լայքերը, կստանա հենց այս նվերքարտը Sushi Zen-ի կողմից։ Facebook-յան Վիկտորինան կավարտվի խաղետ միաժամանակ։ Խաղից հետո պետք է ոչ մի բան գրել մեր Facebook-յան էջում։ Շնորհակալություն, Sushi Zen, մենք դեռ քո հետ կհանդիպենք, ես համոզված եմ դրանում։ Ափսոս, Վիկտորինային չենք մասնակցում է։ Դու ես սուշի ուզում։ Կարելի է հաղորդումից հետո պատվիրել, չէ՞։ Հա։ Բայց որտեղից։ Sushi Zen-ից։ Բնականաբար։
Շնորհակալություն պարոն Արմին, այսօր փաստորեն պատրաստելու ենք հավի ազդրիկներ կիտրոնի սոուսով։ Պատրաստել եք երբևիցե հավի ազդրիկներ կիտրոնի սոուսով։ Այո։ Այո։ Վերջապես, վերջապես կա այդպես իմար, բացի արբից, որ այդ ուտեստը պատրաստել է։ Ինչ կասի կարմիր թիմը։ Դեռ ոչ, բայց այսօր կպատրաստեմ։ Ամեն ինչ, ահա։ Ահա, կարողա դուք ժամանակի մեքենա ունեք, գնացել եք, պատրաստել եք, հետեք եկեք։ Այս խաղի մասին խոսքը թե միջև էս։ Մի քիչ ավելի ուրիշ եմ պատրաստել, բայց ելի լի։ Բայց ազդրիկներ։ Ահա, կարևոր ազդրիկներն են։ Դե ինձ թվում է, որ յուրաքանչյուրիս կյանքում հավի ազդրիկները ուրույն տեղ ունեն։ Պրես շատ հեշտ է։ Այդ ոճի մեջ ուտելիքներ տեսել եմ, որ սարքում են, բայց ես չեմ սարքե, բայց ես չեմ սարքե, բայց դեպեն ենք։ Մի վախած։ Մեկ րոպեվա ընթացքում կապիտանները հուշում են օգնականին, թե ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար։ Խոսքը միայն մթերքի մասին է, բաղադրիչների մասին։ Այլ բաներ այս պահին չենք վերում։ Որ գնաս մթերքները բերես, չլարվես։ Պանիկայի մեջ չգնաս։ Ուշադիր կլսես ինձ։ Քանի հիշում, ուշադիր կլսես ինձ։ 3-4 Կես վազեցինք։ Ինչ վերմաս հավի ազդրիկ։ Մտի խալեցին դեմից։ Հակապակից։ Հավի ազդրիկ։ Պարմեզանը։ Հավի ազդրիկ։ Պարմեզան։ Սերուցքը։ Պարմեզան։ Պարմեզանը պետք։ Կարաքը։ Սպանախ։ Սպանախ։ Սերուց։ Կարաշ բանը սպանախն է չէ։ Կարաշ բանը սպանախ։ Այսքանը լբեր, այսքանը լբեր։ Գնա։ Սերուցքը վեր։ Արի։ Ահա, սիրելի կապիտան, դուք չեք կարող գնալ։ Ահա, կներեք։ Տաշկես կարաքը տեն, պետք է մեզ կարաքը։ Կարաքը վեր։ Հուշեք։ Պանիրը, սպանախը։ Կարաշ բանը սպանախն է, այո։ Ինչ կա վեր։ Չէ, ընդլիքը բան է, չէ։ 24 վայրկյան ժամանակ։ Ուրց։ Ահ, բիբար։ Էն ուրցը եկալ է, սի կապիտանին։ Ուրց։ Ասում է, ուրց։ Մեկ էլ բուլյոն։ Կարմի բիբար։ Հա։ Սև բիբար, ահ։ Բուլյոն ու ուրց։ Ու ուրց։ Ու ուրց։ Բուլյոնը։ 10 վայրկյան։ Սխտոր։ 9, 8, 7, 6, 5, սխտոր։ 4, 3, 2, 1. Վերջ։ Կարևոր բան ենք մոռացել, բայց չեմ հիշում։ Սիրելիներս, 1 րոպեն շատ արագ ավարտեց իր վազքը։ Կարմիր թիմը ինչ որ շատ բաներ է բերել։ Միգուցե ավելորդ է։ Դուք ոչինչ չեք մոռացել։ Մենք մի բան էլ ավել ենք բերել։ Մի բան էլ ավել ենք բերել։ Ինչո՞ւ։ Մենք կրած ենք արդեն։ Հիմա ես թվարկել եմ, թե ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար, դուք փորձում եք հասկանալ, կա ձեր դիմաց այդ ամենը, թե չկա։ Պարզ է։ Եվ այսպիսով հավի ազդրերով եւ կիտրոնի սոուսով ուտեստ պատրաստելու համար մեզ այսօր հարկավոր է հավի ազդրեր, կարակ կամ ձետ, պարմեզան տեսակի պանիր, հավի արգանակ, սխտոր, սպանախ, ուրց, կիտրոն, սերուցք, աղ, աղացած պղպեղներ։ Կարմիր թիմ, մենք պատրաստ ենք։ Դուք պատրաստ եք, սոխնել ավել եք բերել, դուք մոռացել եք սխտորը եւ կիտրոնը եւ լիմոնը։ Օ՜, ամենակարևորը։ Եվ կիտրոնը։ Լիմոնը սխտորը չես բերել։ Մոռացել ենք։ Կներես, այդ ինպարտականություն չի, դու պետք է հիշացնես ախր, որ ես բերեմ, է։ Ես մոռացել եի, բայց ես զգուշացրել եի, որ ես կմոռանամ։ Մեկ բան է, կամ սխտորը, կամ կիտրոնը կբերի սուշի զենը, իսկ մյուսը հարց կտանք, եւ եթե ճիշտ պատասխան ունենանք, ուրեմն կստանաք կամ սխտորը, կամ կիտրոնը։ Դուք եք որոշում, որն է ավելի արագ ձեզ պետք, սուշի զենը շատ արագ կբերի։ Օկեյ։ Բայց լիմոնը երբ է պետք գալու։ Դե մոտավոր 15-20 րոպե հետո է պետք գալու։ Հաստատ։ Հա, հաստատ։ Տեսնի նայ վրես, հաստատ։ 15 րոպե ժամանակ ունեք ուտեստը պատրաստելու համար, ինձ թվում է պատրաստեք այդ հարց ավելորդ է, որը դե մարդիկ եկի հասել են այստեղ ագրարային ազգային համալսարանից, ուրեմն ամեն ինչին պատրաստ են 3-4 կես, սկսեցինք։ Ասա ինչ մամ, շուշուտ։ Գնում ես հիմա բան, տախտակից բերում։ Ինչ է բերում։ Տախտակ, դանակ։ Պրսեց ես։ Դանակ։ Դանակ, տախտակ։ Դուք դե այստեղ, այստեղ կանգնած, հուշում եք, ուզում եք։ Վան, որից բերեմ։ Մեծ օդ մի քիչ։ Շապակ։ Մի հատ փոքր, մի հատ մեծ։ Լավ, հիմա ասա ինչ ենք սկսում։ Առաջին ինչ պետք է անենք։ Առաջինը կարևորը է հավի ասերն է, պետք է կիսես երկու մասի բաժանես, համեմես, ու սկսես 10-ից կտապակեմ այդ ընթացքում, դու պետք է բանանես, կտրատես սպանախը, կիտրոնը, սխտորը պետք է մաքրես։ Չէ։ Ինչու է պետք։ Ես կես կասեմ ընթացքում։ Ասա։ Որն է ձեր ամենասիրված գինին, լասեք։ Գինին։ Գինի գործը, չէ՞։ Հա։ Ունեք ես ռադիո հաղորդավար, ինձ կարող հարցնել, որն է ձեր սիրված երգը, ոչ թե տրակտորը, դրա համար ես գինուց եմ հարցնում։ Ասում եմ ինչ բան։ Բանի չմանում շուշ։ Կտրատում ես։ Կտրատում ես։ Մաներ, կտրատում ես։ Սոխարացի համար ոչ թե կտրատում ես։ Մեջտեղից մի հատիկ կտրի ոչ։ Քիչ։ Հա, մի քիչ բան պահի, մեջտեղ։ Սենց։ Հա, ստեղից է։ Ստեղ տեղ կա, խրճիկներ կա։ Յաշա։
Կամած։ Կամած։ Ահա, ահա։ Որն է ձեզ սիրված գինի, ինչ ասացի։ Մի քիչ հարաբերական հարց եք տալի, որտեվ գինին կար լինումը կարմիր, սպիտակ, շամպայն տեսակի գինին է, թնդեցված գինին է։ Որն է ձեզ սիրված խումբը, օրինակ ինձ։ Որն է ձեր սիրված խումբը։ Մետալիկան, բայց գիտեք ինչքան խումբ կա։ Բայց ես ասում եմ, որն է ձեր սիրված, ալա, օքեյ, որն է ձեր սիրված գինին։ Պատրաստ է։ Այս ասես դու նոր խմենք, ինչ ենք։ Նա բանարը, սրա մեջ դիտ եղբայր։ Համը մի աղ։ Իշեցի մի բար։ Սիրած անեկդոտներից մեկը, որ մեկը գալիս է հոգեբանի մոտ, ասում է, բժիշկ, խնդիրներ ունեմ, ասում է, ինչ է պատահի, ասում է, ինձ ոչ մեկ բանի տեղ չի դնում, ասում է, հաջորդը։ Ձեթը լցրել եք, կարակը լցրել եք, թե կարակը մենը։ Ձեթն ու կարակը։ Օօ, կեցեք, ձեթը լցրել ենք, կարակը լցրել ենք, էլ ինչ ուտեստ առանց բլագո։ Ամենաշատ վաճառվող ձետն է Հայաստանի Հանրապետությունում, անհոտ է, բայց պարունակում է շատ կարևոր և պետական վիտամիններ A և F։ Բոլոր տեսները համեղ են ստացվում բլագոյով պատրաստված, թե սառը, թե տաք, և իհարկե լինում է 3 տեսակի՝ արևածաղկի, եգիպտացորինի և վերջապես միքս տեսակ՝ ձիթապտղի և արևածաղկի խառնորդ։ Բլագո, արևից մասնիկ ձերն է մեր խոհարարությունում։ Պետք է ամիսը երկու կողմից լավ կարմիրացնենք տապակի մեջ։ Տոհանենք հանգստանա, այդ է։ Մակերեսոնեն պետք է ափենք իրեն։ Ձեր սիրված սպիտակ գինին։ Ապա լավ, մեր մեջ քո սիրած գինին ո՞րն էր։ Թե գլումովին ասացի էլի։ Իսկ այնտեղ Sauvignon Blanc բան դες բաներ։ Շաբլի 1867 թվականի Լուարի։ Չեմ փորձել։ Ձախ, ահա, չեք փորձել։ Այսինքն հայկականը հլը որ էլի մենա գիտեմ։ Հասկացա, հասկացա։ Շատ բան։ Շատ։ Всё։ Հիմա ինչ եմ անում, ծածա։ Այս պիտի ժարը տանենք։ Ուշ գազ մի վառի, ապա մեր գազը վառի։ Կիտրոնը հենց պետք լինի ինձ ասեք։ Չմորանաք, կամ սխտորը։ Մսից հետո ինչ պետք անենք։ Մսից հետո պետք է սոուսը սարքենք։ Հա։ Ձեր համարսան նաև սովորում են անասնաբուժերը, չէ՞։ Այո։ Հանդիպում եք նրանց։ Հա։ Հարցեր տալիս եք։ Ոնեք, ծանոթ շունիկ ունեք, կամ չէ, ծանոթ աղջիկ ունեք, որին օրինակ սիրա հետում եք, նա ունի շունիկ, շունիկ ունի խնդիրներ։ Դուք էլ ունեք ծանոթ անասնաբուժ։ Դե դեպք եղել է։ Վերջին հարցը այտենց չէ, բայց վերջին հարցը որ եղել է տվել են, իրան գնում են պրակտիկա, այս հարցեցի այդ պրակտիկայի տեղը կովիկներին եք այդալու բուժեք, ասացին հա։ Կովիկներին եք գնալու բուժեն, ասացին հա, ոչ թե այցիկներին, կովիկներին։ Այո, այսպես այս հարցի հարցրեցինք հետո։ Չէ, սկա տակ։ Լավ, ունենա ինչ ես անում դու։ Մի կողմն է կաղ պղպեղարը։ Ես կողմն եմ անում։ Հետականը։ Ինձ թվում է, որ պատրաքաղով դակեիք, միսիկ ավելի շուտ տապակվեց։ Սենց որ ծակեիք լինեն։ Տապակվեց, բայց մեզ պետքա, որ ուղակի կարմրի, որովհետև մենք իրան սերուցքի մեջ եփելու ենք։ Օքեյ։ Էլ բան չեմ ասում, չեմ խառնվում։ Կիտրոն պետքա ձեզ կամ սխտոր։ Կիտրոնը պետք ներկա։ Կիտրոնը պետք։ Ահա, վերջապես։ Սուշի զենը գալիս է։ Եվ փրկում է աշխարը, այսինքն բերելու է կիտրոն կապույտի մին։ Մի հարց կարելի է։ Իհարկե։ Կարանք աման էլի վերցնենք ստեղից։ Դուք ոչ, բայց ձեր օգտականը ինչքան ուզում եք, բոլոր ապսենները կարող է բերել։ Տոնյանա սպաս, օգտագործեք։ Հրաշալի, սպաս։ Ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնեմ, չքերծվող, արտադրված Իտալիայում սիրելներս։ Տոնյանա սպաս։ Տոնյանան առհասարակ ներկայացնում են ամենը, ինչ պետք է խոհանոցում։ Չկերծվող սպասք, ինչպես ես ասացի, դեկորատիվ իրեր, տեքստիլ, տեխնիկա, կացաներ և տապակներ։ Տոնյանան համագործակցում է ռեստորանների և սրճարանների հետ, բատակարելով հորեկա բարձրորակ սպասք։ Բայց ժամանակին նայում ես, հասնելու ենք հաստատ։ Ժամանակին։ Հա, հասնում ենք։ Սուշի զեն, ահա, թրջկոտելով է սուշի զենը գալիս, այո, զգուշ, հասար։ Так, խնդրեմ կիտրոն տվեք, սուշի զեն։ Ահա եւ կիտրոնը։ Շնորհակալություն, վերցրեք, վերցրեք։ Շնորհակալություն, ճապոնեի շնորհակալություն, գիտեք ինչպես է։ Արիգատո։ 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 Իսկ դուք գիտեք ինչպես է ճապոներին խնդրեմ։ Գնացեք եւ սովորեք։ Ինչպես է ճապոներին խնդրեմ, այո։ Դիշի ախպերը սուշի զենում աշխատում։ Օ։ Այդ ի՞նչ է։ Արգանակը։ Արգանակը պետք է տենց լսնեիք։ Այո։ Օքեյ։ Եկեք եկ վնաստած դա ժողովուրդ դուք։ Արգանակը լսնում ենք դիրետի ընկում։ Հետաքրքիր է, որ մի թիմը կացայի մեջ է պատրաստում։
Մի թիմը տապակի մեջ։ Դուք սխալս պատրաստվում եք, տեսեք։ Դայլը այդպես։ Այո, դիտող։ Օկեյ։ Ինչ կմա տարբեր ուտեսներ։ Հիմա նայ, էսի եկա, հա, մարդիկ։ Տարբեր ուտեսներ։ Սերերը մաքրի։ Ինչ կա այստեղ։ Չի։ Շուր տալ է։ Սերը ո՞նն է։ Մենք արդեն շուր ենք։ Սերը ո՞նն է, ի՞նչ է։ Այս մարդը չի գիտի, որ սպանախը կանաչա։ Վերցրի, ասում է, սերը ո՞նն է։ Չէ, քեզ էսի է պետք։ Դու չգիտես, որ սպանախը կանաչա։ Պրոստը դրիկը կանչ փագաստա փոքնա։ Դες խոհանոց մտում եմ մենակ հացտելու համար դեմը, էլի։ Դե այսօր ոչ։ Այսօր նաև պատրաստելու համար եք եկե մտե խոհանոց։ Տեսնում եք, ամեն ինչ կյանքում լինում է առաջին անգամ։ 10 րոպե ժամանակ եւ 50 վայրկյան ժամանակ ունեք դեռ։ Դա պետք է ցենց անել։ Փեդիկները որ մեջից։ Լավ։ Okay, Tony, ես էլ եմ փեդիկներով սիրում, արդեն։ Սա կլինի անտարային ուրց։ Այո։ Ես բայց ճոզում եմ։ Պետք է խառնել։ Խառնեմ հիմա։ Քո կործկով կհասնենք միջով վերջում հավեպի։ Ինձ թվում է, հա։ Նույն ինձնից է կախված, ես հաստատ ասում եմ, հա։ Դու որ ասում ես, հա, ես քեզ կհավատամ։ Ես չգիտեմ ով է ուտելու այն ամեն ինչ պատրաստում են մեր մասնակիցները, բայց համոզված եմ, որ իհարկե սուշից ոչ մեկ չի հրաժարվի, որտեղ այդ սուշին պատրաստել են սուշի զենում։ Սիրում եք արդյոք դուք սուշի, սիրելերս։ Այո։ Ես ավելին ասեմ, սուշիստ եմ եղել մի տարի։ Դու սուշիստ ես եղել։ Ինչ է սուշիստ։ Սուշի պատրաստող։ Սուշի պատրաստող։ Ապե դավի սուշի սարքել ես գիտեմ, փորձել եմ միակա, որպես ոբշե չգիտեմ դուրս չի եկել։ Հա։ Հա, ոնց վատ էր սարքած։ Ոնց լավ այսօր սուշի չի սարքի։ Դե՞ս ինչ էր։ Համը։ Ոնց որ նոր տարուն 7 օր անցած բաստրումի համ գրած մի տեսակ։ Ինչու հենց սուշի զեն կհարցնեք դուք, սիրելի հերոստադիտող։ Թվեմ նրանց առավելությունները։ 24/7 ռեժիմ։ Շատ արագ առաքում։ Թոփ պատետավորում։ Մշտապես բարձր որակ, աննման մենյու եւ իհարկե սեր ու կատարելություն յուրաքանչյուր կտորում։ Ահա եւ այսօրվա ձեր սուշիները եկավ, սուշի զենը բերեց, պարելով եւ թրջկոտելով զգուշ։ Ահա, շնորհակալություն։ Սա դնենք այստեղ։ Սա դնենք այստեղ։ Так, հիմա այդ ես հասցրեցի բռնել սուշին, այո։ Սա այսպես։ Բան ժամանակ չենք։ Միանգամից պատետը դառնում է նաև սեղանիկ։ Դե, սիրելի սուշիստ, խնդրում եմ փորձեք եւ գնահատական դեք։ Հեսա ձեզ կտամ փայտիկ։ Տղաներ, դուք ինքնուրույն բացեք, տեսեք ինչ եք անում։ Ստեղ մնում է երկու տապսը վերա։ Արիգատո։ Ես կապիտանից։ Արիգատո։ Երկու տապսը։ Արիգատո գոզայմաս։ Երկու տապսը։ Շնորհակալություն։ Իհեցնեմ, որ կարող եք այս սուշի զենի սուշին պատվիրել 3 տարբերակով. Instagram, Facebook, հեռախոսահամարով կամ կարող եք անձամ մոտենալ հերացու փողոց 4-1 եւ տեղում պատվիրել 20 րոպեով ընթացքում ձեր պատվերը պատրաստ կնի, կվերցնեք եւ կգնաք այնտեղ, որտեղ որ կուզեք ուտել սուշի։ Սուշի զեն, այստեղ կա սեր։ Քանից հետո։ Ընտրեմ սա ձեզ։ Շնորհակալություն։ Բացեք ձեր սուշիները եւ վայելեք։ Մաց սորտը դու, ապա սպասի։ Նա վրազեն։ Չմորանաք, որ դա էս սուշին։ Հետո կուտես։ Պես դու ու՞նչ ես սպասում։ Սուշին գերեք հանգիստ։ Սպասի։ Խանգարեմ։ Ասում են սխտորը բեր։ Ճապոնները բանկա, չի ասացված կա, ասում է, սուշի ուտելուց անգամ օծը չի խանգարում։ Մենք համասարանում ենք, պատվիրում ենք, ուտում ենք։ Ինչ կասեք սուշիի մասին։ Ես համոզվում եմ, սուշին ինձ դուր եկավ, առաջակը փորձի ու շատ դավներ։ 6 րոպե եւ 27 վայրկյան ժամանակ է մնացել։ Կարծես թե իսկապես պատրաստում են տարբեր ուտեստներ, բայց թե կապույտի թիմը, թե կարմիր թիմը օգտագործում են նույն համեմունքները, որոնք որ համ կտան։ Կապչունի ինչ եք պատրաստում, կապչունի եթե եք պատրաստում, կարևորը ճիշտ համեմունքներ օգտագործեք ճիշտ ժամանակին։ Մարանիկը ներկայացնում է համեմունքների եւ ձավարեղենի լայն եւ հարուստ տեսականեր, թե ավանդական թե հազվագյուտ։ Ունի նաև իմ սիրված քարյակը, զիպ քարյակը, սուպեր քարյակը, զիպ փականով կակաո, զիպ փականով սոդա, զիպ փականով աղ եւ զիպ փականով եգիպտացորենի օսլա։ Զիպ փականը բացում եք, օգտագործում եք մեջի աղը, կակաոն, սոդան կամ օսլան, հետո փակում եք եւ նրանք չեն խոնավանում եւ չեն փչանում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Մարտիկ կենաց են խփում, արդեն ուտում են սուշի։ Մալադեց։ Так, ինչ է կարևոր, ինչ է մնացել։ Սխտորը։ Սխտորը պետք։ Հարց սխտորած։ Հաց ինչ է բաց է, որ չեփի։ Չէ, բացել ենք, որ մի քիչ դուրս գա իր մեջի։ Ինչու՞։ Կոլոշին։
չէ։ Պետք է ինքը դառնա ավելի սոուսային, ոչ թե ջրիկ։ Բայց կարող է չեփի տենց։ Չէ, կեփի։ Կեփի, լավ, օքեյ։ Քիչտանդավը լավ է։ Так, եկեք որոշենք այսպես։ Ուրեմն, հարց եմ տալի ձեզ։ Bragard brand-ը պատրաստում է իտալական հագուստ խոհարարների համար տարբերակ։ Bragard brand-ը պատրաստում է ուրեմն հագուստ դիեզերագնացների համար։ Bragard brand-ը պատրաստում է հագուստ ուրեմն գինեգործների համար, թե Bragard brand-ը պատրաստում է հագուստ ձկնորսների համար։ Ինչ էր անում։ 4 տարբերակ ունենք։ Տարբերակներ, որ նորից կհիշեցնեք։ Դիեզերագնացների համար, խոհարարների համար։ Խոհարարներ, դիեզերագնացներ, գինեգործներ եւ ձկնորսներ։ Bragard։ Ես կընտրեմ երևի խոհարարների համար։ Ճիշտ է։ Ոչ մեկ ոչ իմա չեր ցույց տալի, ճիշտ պատասխան խոհարարների համար, այո, խոհարարների համար, բայց ստեղ կա մի բայց, մի ոպես հխտորը տամ, ստեղ կա մի բայց, ոչ միայն խոհարարների համար, իհարկե ոչ դիեզերագնացների համար, ոչ ձկնորսների համար, ոչ է, բայց մի գուցե նաև գինեգործների համար, գինեգործների համար կարող է լինել, որտեվ Bragard brand-ը բոլոր հորեկա ոլորտում ինչքան մասնագետ կա, այդ բոլոր մասնագետների համար հագուստ պատրաստում են։ Bragard Armenia ներկայացնում է Bragard brand-ը Հայաստանում եւ Վրաստանում եւ ունի 90 տարվա պատմություն, պատկերացնում եք, 90 տարվա պատմություն, 90 տարվա որակ։ Bragard։ Պետք է կապուտամանները բերես, որ սիրուն տեղադրենք։ Կապուտամանները ինձ դից սիրուն տեղադրելը դե այդ արդեն քո գործն է։ Լավ։ Ժամանակի նայեմ եք 3 րոպե։ Այո։ Թողեք եփի, հանգիստ եփի։ Հա, դե դա լցրեք իհարկե։ Մենք բան։ Հա, իհարկե։ Իսկ կիտրոնով պետք է լցնի։ Լցրել ենք։ Ինչքան։ Մի ծկլ։ Չէ։ Հա, քեսի ծկլը։ Քեսի ծկլը։ Բայց չպետք է։ Մենք պետք է փորձենք համը, որ հասկանանք։ Հա, փորձեք։ Հա, լից խառը։ Լից։ Լից խառը։ Լից։ Հա, պրես։ Իսկ ես հիշացնեմ, որ ընդամենը մնացել է մի ծկլ, որ ավարտի նաև մեր Վիկտորինան։ Վիկտորինան ավարտելու է խաղի այդ միաժամանակ։ Մտնում եք մեր Facebook-յան էջը եւ շարունակում եք նախադասությունը հենց հիմա, որը սկսում է հետեւյալ կերպ։ Սիրտս։ Փորձեցիր, չէ՞։ Հա։ Դուրը տեկավ այդ կիտրոնի համերը։ Ապա լավն էր, բայց մի տեսակ այնի մուզա չէր, ես չեմ սիրում, դա շատ դրա համար։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք փորձեցինք, զգացինք, որ աղը քիչ է, մի քիչ։ Կիտրոնը տեղն էր։ Կիտրոնը լավ էր։ Երկես քանը։ Հա։ Իս Իս ախտ պետք չան։ Բայց խառնիչ նաև։ Հա։ Որտեղ է։ Խառնել է ուրիշ կտալով։ Ես հորանգի շքն բանուզի դու ինձ։ Ուհ։ Ինչո՞ւ ինչ լինի։ Նոր տարվս տալիշնի սալտի տակի մնաց, որ դե ինչ գույնենք ստացել։ Աբսենները այստեղ պետք է տեղադրված լինեն, տղաներ։ Մեկ րոպե եւ 45 վայրկյան ժամանակ է մնաց ընդամենը։ Ընդամենը, ընդամենը, խնդրում աբսենները բերեք ստեղ դրեք։ Որ հետո խոչընդոտների հետ սա պետք է սա վերածրեք։ Չէ, երկու ափսը պետք է այստեղ տեղադրված լինի։ Տեստը մեջը։ Դուք որոշեցիք խոր ափսը մատուցել։ Օկեյ։ Ապես կարո՞վ սյոթակի հումա մնացե։ Գույնը դուրս չի գալի։ Իսկ ինչով եք հանելու այդ հավիկները ձերքով։ Լավ, բայց հիմա ինչու ենք հանելու, դիտի դնենք։ Գտալով։ Ուր է գդալը։ Շուտ գնա մի բան բեր, որ հանենք այդ հավերը։ Ժամանակ ունենք։ Գնա։ Գնացի։ Էդի, սպաս։ Էդ գդալով։ Ահա, շատ բարի։ Մեկրոպե 13 վայրկյան ժամանակ այդ գդալները պետք չեն։ Ձեզ պետք է գան, երբ որ դուք վեր հանենք արդեն։ Չտեղադրեք ափսեների մեջ։ 6 անգամ ասացի, որ մնացել է 1 րոպե եւ 4 վայրկյան արդեն։ Եփել էր գոնե։ Հա։ Հա։ Անգամ գույն է տարբեր ու տեստի։ Դուք ձևավորեն դու մնացես արա։ 48 վայրկյան է մնացել, ավելի դանդաղ տեղադրեք։ Լավ, լավ։ Ազդրերը ափսեների մեջ։ Միջոպե, չէ, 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 մի դի։ Սակայն ձևավորեն։ Վրայից սոուս, ափսեները պետք է այստեղ դրված լինեն, սոուս ավելացնել։ Ո՞վ է սրփի ամոն։ Այստեղ ափսեները։ Հեսա սրփենք, որ սիրուն մատուցենք էլի։ Պես դուր ժամանակ ես գթե ափսեները բերես դա սրփելու։ Պետք է որ սրփենք էսի։ Հա, բա քո դուրը գկար կեղտոտ ամոնով հաց ուտեիր։ Չէ դե։ Ագրարական համալսարանի ուսանողները կարծես թե ոչինչ չեն հասցնել 23 վայրկյան ժամանակ մնաց։ Մենք շուտ դա ժամանակ չունենք։ Ժամանակ չունենք, ասում եմ, բայց զանգ տալիս է շուտով։ Ավելի քիչ ժամանակ մնաց։ Կողքերը սրբ չէ, չի կարելի սրբ բան։ 10 վայրկյան։
Ստոփ։ 7։ Արսեն, արսեն, դու շուտ գնանյան։ 5, 4, 3, 2, 1, վերջ։ Շո, շո։ Վերջ։ Արա մի դիր, չի կարելի։ Շնորհավոր։ Նույնը քեզ։ Ապրես։ Դու լավ հուշեցիր։ Դու լավ կտրեցիր։ Ստեփ խորը ինչ կասի կտրեցի։ Տակ, որ ապսեն եք մատուցելու ձեր հակառակորդ թիմին։ Որը վատն է դիտու։ Վատը չկա, այլ խոսնել եմ։ Վատը չկա։ Ես կտան հակառակորդ թիմին, ես շփորեմ։ Դուք դեռ որոշեք, ընդունեմ։ Որն եք տալու հակառակորդ թիմին։ Նայ, 3 հատ միս են եփե։ Այն մի հատը մի քիչ լավ չէր եփել, այդի իրենց կտանք։ Այն որ լավ չէր կարմրել, չէ՞։ Ահա։ Ինչու՞։ Որտեւ մի հատա։ Իրանք պետքա տանջվեն, կիսվեն։ Հա, դեստեւ 1 արբին 2 կտոր միս։ Իսկ 2 հոգուն 1 կտոր միս։ Հետո զարմանում մենք չենք այստեղ այս պահին, որովհետև այդ էլ ցա մեր մոտ ամեն ինչ։ Ու աննով ընկերներ ենք։ Դուք բերեք, ընտրում եմ։ Եվ դուք բերեք։ Չէ, կապիտանը, կապիտանը դեր։ Ստեղ մի օրը ստեղ կանգնեք։ Էդի։ Տվեք ինձ։ Բարի ախորժակ, սկզբից փորձում եք արմի թիմը։ Տարեք ձեր դիմացը դրեք, դուք էլ ձեր դիմացը, կապույտի որոշումը լսում եք, այսինքն որոշումը չէ։ Կարծիքը խնդրում եմ լսեք։ Պատրը թող կբերեք։ Հիմա կապույտի թիմը, արմի թիմը փորձի, ձեր պատրաստած ուտեստը։ Կանչը պատրաստած։ Արդեն կարա։ Բայց լավը գոնե աղը վերջում ավելացեցինք, թե չնա շատ քիչ էր ելնելու անհամ ստացվեր։ Առաջինը տենակ եփելա թե չէ։ Եփվել է։ Ու կծած նոր ճոգես։ Ապսեն նենց եք դրել որ կծեք ձեր ոտին իստում։ Ահա, այտենց մի քիչ խորը։ Միչը միսկա։ Միսկա մեջը։ Մեջը արուն կազմում։ Միչը միսկա, այո։ Դա մի բզբզեք։ Ապեք եթե մի տբանջիլ ես ուտեմ։ Էս արուն։ Ապեք եթե մի տբանջիլ ես նորից ուտեմ։ Արտահայտվեք։ Խոսեք։ Շնչեք։ Այն հատվածը որ կտրեցի կերա, ինքը համով էր ու էփած էր, բայց ընդհանուր ես կտրեցի տեսա ինքը հում էր։ Միսկա։ Կարո՞ղ եմ միսկա մեջը։ Միսկա։ Միսկա մեջը։ Համը լավն է, բայց ինքը մի քիչ հումոտ է։ Համը լավն է, փափկություն տեղը, բայց պրոստը մի տեսակ, չեմ հասկանում, լիմոն էր թե աղն էր, մի բան այն չէր։ Ինչ կասի կապույտիմը։ Աղը մի քիչ քիչ է, ու էլի հումը մի քիչ։ Աղն էր մի քիչ քիչ, բայց ընդհանուր հա, մեկ էլ հում էր։ Մի քիչ, բայց իր սոուսը շատ համով էր։ Աղը քիչ է ու մի քիչ հումա։ Դե, պարոն արբի, գլազամ սվետ։ Պարոն արբին ենք սպասում տաղավարում, պարոն արբին գժվում է կիսահում հավի ազդրերի համար։ Սկսում է շորերը պատրտել իր վրա, վազվզել այստեղ և այդպես արտահայտել իր բուրըն էմոցիաները։ Պարոն արբի, եկեք։ Կոկոտի։ Ուժեղը գույնը։ Նորնեք իրանց ձևավորումը իմ դրա ավելի շատ է կապ։ Հա, ձևավորումը իրանց ավելի լավ էր։ Պարոն արբին արդեն տաղավարում է, բարև ձեզ պարոն արբի, հավի ազդրիկները կիտրոնի սոուսով սպասում են ձեզ, անհամբեր։ Ես չեմ սպասում։ Մեկը ոնց որ առանց սոուս, մեկը բավականին հակա սոուս, լավ, բարի ախորժակ։ Ես անգամ սոուս կա։ Ես անգամ սոուս կա։ Տեսնենք եփել, հա։ Դա ծայրից կտրեք ամեն դեպքում։ Հա, դե ամաց կտրես եթե։ Այս եփած։ Okay. Okay, ասես պարոն արբին։ Okay, մեկ։ Okay, մեկ, բայց լիմոնի համ չէր գալի։ Լիմոնի համ չէր գալի, ես ասացի որ այնտեղ քիչ են գցե ինձ թված։ Իսկ դեր գալիս է։ Ստեղ հավը շատ է գալի։ Ահա, ստեղ էլ շատ է, այդո։ Մի տեղ շատ է, մի տեղ քիչ է։ Չգիտեմ անկեղծ։ Մտածենք։ Մտածեք։ Պարոն արբին, թույլ ենք տալի մտածել, քանի որ մարդը առհասարակ պետք է մտածելու համ ունակություն ունենա, համ էլ մտածելու ազատություն։ Մնացեք մեզ հետ, շուտով կիմանանք թե ինչ է որոշել եւ ինչ է մտածել պարոն արբին։ Վերջապես բոլորս հավաքվեցիք մենք վայրում, մասնակիցներ, պարոն արբի, հավի ազդրիկները, կիտրոնի սոուսով ուղղակի մեկ ուտեստը ավել է, քան մյուսը։ Կափարի չի դակել, բայց դեռ չգիտենք որը։ Մենակ պարոն արբին գիտի, չնայած փորձելու ժամանակ բավականին երկար մտածում էր։ Հիմա արտահայտեք պարոն արբին։ Ինչպես եք։
Շնորհակալություն։ Հա, տենց, տխուր, մխուր։ Լարված։ Սպասողական վիճակով։ Այո։ Հա, օքեյ։ Մի քիչ հեռացած այն ինչից, որ ես եմ պատրաստել, մի քիչ շեղված է։ Մի քիչ, մի քիչ։ Դե հա, չեմ ուզում շատ տենց կլենգեն կոպիտասացու տեստին, եթե չեմ սխալում, սա շատ թթու էր, սա էլ պատկերացնում էի թթությունը, այսինքն եթե մենք խառնում ենք իրար, դու սա գալի համարյա միջը, հա, որ պատկա։ Հավը համարյա բոլոր տեղ էլ եղած է, նենց որ մի քիչ կարող է ստեղ հում եղածելի, մի քիչ ստեղ ավել եղածելի, նենց որ ուղղակի ժամանակ է, չէ՞, ինչքան ենք տվել, 20 ռուբլի, 20, 22? 19 ժամ, 19 ժամ, 19 ժամ։ Օքեյ, դե համար բան չեմ, բալ չեմ փոխել, այսինքն այն բալի պակասում բան չկա էլի ու տեստի վրա, մենակ այն որ համայնով էր, այստեղ նորմալ զգացվում էր լիմոնը, այստեղ ուղղակի պետք է պատկերացնել որ լիմոնի սոսը է։ Շատ մի քիչ այնպես տենց սկսում էի լիմոնի համ մի տեյ ցելում էր։ Դե առհասարակ ուղղակի մտածում ես ասես լիմոն արդեն լիմոնի համը գալիս է։ Թվաշություն գալիս է։ Հա, այտես մի ասես ասած, թու էր իմ չափ թու էր, բայց լավ ոչ։ Լավ, շատ բարի, բայց որոշումը կայացրել է։ Հա, անպայման, բայց դեռ չգիտեմ էլի կապուտը սպիտակը որը որն է։ Խորամանկում է իրականում, պարոն Արմին։ Հա, որը որն է, որ թիմն են։ Հա, որ թիմին ես ասեմ, կապույտ ապսեն, կապույտ թիմին է։ Սպիտակը կարմիր։ Այո, այդպես է։ Դուք է տենց է չսովորեցիք, որ սա կարմիրն է։ Չի ստացվում։ Պետք է տանենք պարոն Արմինի մոտ աչքի բժիշկ։ Հա, էլի։ Աչքի բժիշկ։ Քիչ սպիտակը լավ կարմիր։ Լավ, միջև նվերները հանձնելը ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ունենք այսօր Facebook-յան Վիկտորինա և Facebook-յան Վիկտորինայի ավարտին մնացել ընդամենը մի քանի րոպե։ Հենց հիմա օտեք մեր Facebook-յան էջը և շարունակեք նախադասությունը, որը սկսում է հետևյալ կերպ։ Սիրտս գրեք և կտեսնեք, թե ինչ է լինելու։ Խաղեց միաժամանակ ավարտվելու է Facebook-յան Վիկտորինան, ես ձեզ զգուշացրեցի եւս մեկ անգամ։ Ուրեմն հիմա հանձնենք ձեզ ձեր նվերները, սիրելիներս, բոլոր գնալու եք նվերներով, առաջինը դա կանի իհարկե մեր սիրելի Sushi Zen Sensei-ը։ Ահա եւ նա հանձնում է ձեզ ձեր նվերները, ինչ չեմ մոտիկացեք Sushi Zen, մի վախեցեք, շնորհակալություն։ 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 Так. Նաև ունեք բլագոյ կողմից նվերներ սիրելիներս։ Եվ ունեք մարանեկի կողմից նվերներ։ Ո՞վ է ինձ բերա։ Մնաց հասկանանք, թե ով է տանելու իր հետ այս Տոնյանայի նվեր քարտը, որի վրա կա կլորի գումար։ Հիշեցնեմ Տոնյանայի հասցեները, Սայատնովա 1 և Պարուս Սևակ 114։ Հիմա պարոն Արմին կբացի կափարիչը ձեր հետ հաշվարկից հետո և տեսնենք, թե որ ապսեն է և որ թիմն է հաղթելու։ Ապսեն կտեսնենք և ապսեի գույնից ելնելով կհասկանանք, թե որ թիմն է հաղթելու։ Պատրաստ ենք։ Այո։ Իսկ ինչ եք մտածում, ով է հաղթելու։ Այս վերդիկտից հետո երևի կապույտ թիմը։ Այս վերդիկտից հետո, քանի որ ձեզ մոտ լիմոնի համ չէր զգացում։ Մեր մոտ էլ շատ էր զգացում։ Ձեզ մոտ շատ էր զգացում։ Համար ես մի քիչ կասկածում եմ մերի վրա։ Լավ, շատ բարի։ Հետ հաշվարկ ենք անում։ 3, 3, 2, 1. Տարա! Կարմիր թիմը, կարմիր թիմը հաղթեց։ Սա ձեզ։ Շնորհակալություն։ Եվ լսենք պարոն Արմին։ Այն որ միշտ իմ հետ ստացվում է, չէ՞, մտածել, որ հետո եթե մի քիչ ավել եփեի, մի քիչ ջուր ավել ասնեի, ինչ կստացվի, այդպես էլ գաղափարներ եւ երազանքներ, երկրը պատասխանում է։ Այդ պատասխանը դուք մտքով լիմոն ավելացրեցիք այդ հետ, մի ծկլ։ Մի քիչ ճզմել եմ եկել, էլի։ Հա, որտեղ որ շատ է դժվար է հանել։ Էդ է մտածում էլի։ Ահա։ Այսինքն այս պարագայում ավել լավ է քիչ, քան շատ։ Շնորհակալություն մասնակցության համար, չենք նեղվում։ Այսօր հաղթեցով և իսկապես այսօր հաղթեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանը։ Մնացեք մեզ հետ և եթե ուզում եք լավ տեղ սովորել, գնացեք սովորեք ՀԱԱՀ-ում։ Ճիշտ ասեցի։ Այո։ Գիտես, աշխատավարձ կարելի բարձրացնել։ Մնացեք մեզ հետ։